Բարևձեզ, ես Ճապոնիայի դեսպանն եմ, սիման այսօր շատ ուրախ եմ տեսնելու այստեղ, շատ շոկ է, շատ շոկ է, ոս, սիրատացը, հարգաջան շուրիքի մարս պետ պարող ուկաց, հարգաջան սիսիան համայնքի հեկավա պարոն հատուկ, Հարգարջան Հայաստանի ազգային գյուղատնտեսական համալսարանի ռեկտոր պարոն Բուրտիան, Հարգելի շուլեմ տիկնայք երբ պարոնատ, սիլերի ուսանատներ, Ճապոնիայի կարբարջան անմիտ ինձ համար մեծ պատիվ է մասնայց դեր սիսիան խագատում ագրո մեկենանովի զմնական կենտրոնի ստեղծման ծրակրի եզրապակիչ առովծյատուկի։ Սա իսկապես կարևոր համատեկ ծրակին է, որում իրականացվել է Ճապոնիայի դեսպանության և Հայաստանի ազգային գյուղատնտեսական համալսարանի համագործակցության։ Ուրախ եմ հայտարարել, որ մարդկային ամբողջական ապահով ծրագրի շրջանակներում դրամաշնորհային օժանդակությունը դրամադրում է Հայաստանի ազգային գյուղատնտեսական համալսարանի ինչ օգնելու է բարելավել գյուղատնտեսության արտադրողական ծյունը ավերացնելով ավելի քան 350 ֆերմերների եկամտաբերությունը, ինչպես նաև նպաստելու է գյուղատնտեսական քրթության որակի հարավմանը շունիքի մարզում, քանի որ գյուղատնտեսությունը Հայաստանի տնտեսության գլխավոր շուկերից մեկ և իսեմ, որ այս ծրագիրը էլ ավելի նպաստելու է Հայաստանում գյուղատնտեսության ոլորտի զարգացմանը, եզրափակելով ցանկանում են իմ հյուրին երախտագիտությունը և այս շատ-շատ կարևոր ծրագրում ներգրավված ոլոր կողմերը։ Շնորհավորում ենք ծրագրի հաջող ավարտի կապը։